Հարգելի հայրենակիցներ, եկեք մեկ անգամ ևս ծափահարենք մեր հերոսածին մայրերին, կանանց և այն երիտասարդ աղջիկներին, իրենց կամքի, համառության, պանջատիրության և այս երթին ուժ, գեղեցկություն և վճռականություն փոխանցելու համար։ Սիրելի հայրենակիցներ, այսօր տեղեկություն ստացվեց, որ Քյոլնի քաղաքային իշխանությունները որոշում են կայացրել ապամոնտաժել Քյոլն քաղաքում գտնվող հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողը։ Սա պատճառ է այս իշխանությունների վարած քաղաքականության։ Այն իշխանությունը, ով սիրախաղ է սկսել Թուրքիայի հետ, ով հրաժարվել է մեր անժամանցելի իրավունքների պաշտպանությունից, պատասխանը սա է լինելու։ Սա մի հանցավոր գործընթաց է, որ սրանց մնալու պարագայում շարունակվելու է։ 100 տարուց ավել մեր ժողովուրդը զրկանքների պայքարի համահայկական պահանջատիրության գնով ցեղասպանության միջազգային երթը շարունակել է ամբողջ աշխարհում։ Բազմաթիվ պետություններ ճանաչել են հայոց ցեղասպանությունը, դատապարտել դա, բայց այսօրվա իշխանության քաղաքականության արդյունքում աշխարհում սկսվում է նոր պրոցես, որը պետք է կանխենք։ Մեկ անգամ ևս այս հրապարակից իլուր ամբողջ աշխարհի ասենք, որ օրվա իշխանությունը չի արտահայտում հայ ժողովրդի կամքը։ Հայ ժողովրդի կամքը այստեղ է, հայ ժողովրդի դիրքորոշումը այստեղ է, ցեղասպանության միջազգային ճանաչումը, դատապարտումը այլընտրանք չունի։ Երկրորդ հայտարարությունը, սիրելի հայրենակիցներ, այսօր լինելով Հայաստանի մարզերում, մեզ էին մոտենում մարզերի մեր բազմաթիվ բնակիչներ մեկ հիմնական խնդրով։ Դեմ էին արտահայտվում համայնքների խոշորացման գործընթացին, ասելով, որ դա տեղի ունեցել ապօրինի, հաշվի չի առնվել մեր ազգաբնակության կարծիքը, դրա կառավարման արդյունավետությունը և համայնքներում կամ մեծ դժգոհություն այդ համայնքների խոշորացման գործընթացից։ Սիրելի հայրենակիցներ, ձեր այդ պահանջը ամբողջությամբ ընդունում ենք և այս հրապարակից հայտարարում, որ սրանց դուրս վռնդելուց հետո ամբողջությամբ կվերանայենք համայնքների խոշորացման գործընթացը։ Սիրելի հայրենակիցներ, վերջը վերջո ինչի համար ենք մենք պայքարում։ Ամեն օր խոսում ենք այս մասին։ Ես կրկին ուզում եմ առադառնալ մեր պայքարի բուն առարկային և թեմային։ Առաջին հերթին մենք պայքարում ենք, որպեսզի ունենանք ամուր պետություն։ Ինչ է դրա համար անհրաժեշտ։ Առաջին հերթին ամուր պետական կառավարման համակարգ։ Դա դասագրքային ճշմարտություն է։ Եթե ուզում ես քանդես որևէ պետություն, իշխանության բեր անբանների, ստախոսների և պոպուլիստների, ամբողջը քանդեն։ Սրանք այդ ընթացքի մեջ են։ Հանուն ամուր պետության սրանց պետք է հեռացնենք։ Երկրորդը, մենք պայքարում ենք, որպեսզի ունենանք ամուր հասարակություն։ Ամուր հասարակություն ունենալու համար
պետք է պահպանենք մեր ազգային ինքնությունը, մեր մշակույթը, մեր պատմությունը, մեր եկեղեցին։ Սրանք դա պղծում են։ Իսկ ամուր ազգային հասարակություն ունենալու համար դրանք կարևոր հիմքեր են։ Սրանցով դա հնարավոր չէ։ Հենց նաև այդ պատճառով սրանց պետք է հեռացնենք։ Երրորդը, մենք պայքարում ենք մեր երկրի անվտանգության համար։ Դրա համար անհրաժեշտ է ամուր բանակ, անվտանգության կառավարման համակարգ, անվտանգության ամբողջական համակարգ։ Սրանք ասում են, դա հնարավոր չէ։ Մենք ասում ենք, հնարավոր է։ Հայ ժողովուրդը ունի այդ ներուժը։ Մենք, եթե չենք ուզում լինի պատերազմ, հանուն խաղաղության, պետք է ունենանք ամուր բանակ և անվտանգության ուժեղ համակարգ։ Մենք դա կարող ենք։ Եվ չորրորդը, մեզ անհրաժեշտ է ուժեղ տնտեսություն, ամուր տնտեսություն, որպեսզի մեր մնացած պահանջները իրականացնենք։ Սիրելի հայրենակիցներ, այս որակի կառավարիչներով դա հնարավոր չի։ Երբ որ տնտեսության թիվ 1 պատասխանատուններից մեկը, էկոնոմիկայի նախարարը, ասում է փողոցների խցանումը դա նշան է տնտեսության զարգացման, այս անմեղ սունակներով մենք չենք կարա տնտեսություն ունենալ։ Եթե այդպես է, խցանումներն են տնտեսության զարգացման ցուցանիշը, ուրեմն այս վերջի մի շաբաթվա ընթացքում Հայաստանի տնտեսությունը 500%-ով աճ է ունեցել։ Հանուն ամուր պետության, ամուր հասարակության, ուժեղ տնտեսության և անվտանգության սրանց պետք է հեռացնենք։ Սիրելի հայրենակիցներ,